Մեկը օպերայի եւ բալետի պետական թատրոնը։ Սերգեյ Փարաջանովի տուն-թանգարանը։ Մեկ Կասկադը Գաֆեսչյան կենտրոնը ընդհանուր։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզա-ամերիկային համալիրը, շատ-շատ սիրում եմ շինությունը։ Ու ցենց միշտ այնտեղ որ գտնվում եմ, միշտ ուզում եմ նկարել։ Պատմության թանգարանը Երևանը։ Բաբաջանյանի դահլիճը։ Միշտ երբ որ գալիս են արբեր երկրներից տուրիստներ, ես տանում եմ դե առաջին գառնի գերարտ ենք տանում։ Եթե խոսքը նրա մասին է, որտեղ որ ես ինձ ամենա կոմֆորտն եմ զգում, դա ֆիլհարմոնիկ դահլիճը կլինի Արամ Խաչատրյանի անվանը։ Կոմիտասի թանգարանն եմ սիրում։ Գրականության եւ արվեստի թանգարանը, որտեղ այնտեղ եմ աշխատում։